Սրանք թուրքից բեթար են մեր գլխին։ Թուրքը այսքան վնաս չի տվել մին այս կարճ ժամանակահատվածում, ինչքան սրանք են մեր գլխին, իր ազգի սեփական ազգի ժողովրդի գլխին այսքան վնասը բերել։ Սրանք, որ ասում է, թուրքի, ես չգիտեմ, այնքան բառեր ենք օգտագործել, այնքան բաներ ենք սրանց նկատմամբ ասել, չի աշխատում, որ ասում է, այս սրանք այն տեսակը չեն, սրանք հայի տեսակ չեն, սա կազդվի մենակ հայը, այս բառից կազդվի իրական հայը, այս բառից կամաչի իրական հայը, կգնա, ներողություն կխնդրի, վերափոխումներ կանի, մինչև ազգի մեջ արթնացնի, մինչև ազգը նորից էլ համախմբի։ Սրանք պառակտում են, զիջումների են գնում, ազգին ամեն ձևի նվաստացնում են, ամեն ձևի էլ որ ինչ որ միտեղ մի վախ են տեսնում, ինչ որ ղեկավար կամ ինչ որ նոր առաջնորդի կամ նոր ուժերի հետ կապված, այն նմանատիպ օրենքներ կամ էլ միակ վռաս նմանատիպ հարցի լուծումները տալիս են։ Բայց մենք ինքներս իմանալով, որ վաղվա օրը մի ուրիշ տարբերակ էլ լինի, որ իրանք էլի պարտության բանում են լինելու, էլի մի հատ օրենք են հանելու կամ էլի մի հատ միջոց են ձեռնարկելու։